Մեր սրտերը պատրաստենք, որպեսի այն խոսքը, որ Աստված այսօր պատրաստել է մեզ համար, մենք ընդունենք և կարողանանք այդ խոսքի համեմատ ապրելով ձգտել այնպես ապրել, այնպես անել, ինչպես որ Տերն է ուզում։ Դու գիտեք, որ մարդու կյանքը ինքը իրանով ժամանակավոր է, այս ֆիզիկական կյանքը, և ամեն մարդ, ով էլ որ ապրում է կյանքի մեջ, ուշ թե շուտ պետք է հեռանա այս կյանքից, և պետք է կանգնի Աստծո առաջ, որպեսզի պատասխան տա այն բոլոր արած գործերի համար, ինչ որ ինքը արել է կյանքի մեջ։ Ու մենք բոլորս գիտենք, որ առանց Աստծու մենք ոչինչ չենք կարող անել, և միայն Աստծո Աստծանով ենք ինչ որ կանք, և փառք Աստծո Աստված խոսք է տվել իր խոսքի միջոցով, որ մենք կարողանանք ունենալով Աստծո առաջնորդություն, մենք կարողանանք մինչև վերջ հավատարիմ մնալ Աստծուն։ Եվ սա իրականություն է, որովհետև մենք գիտենք, որ փրկությունը միայն Աստվածանից է։ Հիսուս Քրիստոս, որն որ եկավ 2000 տարի առաջ ու իր անձը զոհեց մեր բոլորիս համար, նա այսօր կենդանի լինելով երկնքում հոր Աստծո աչքովը կանգնած մեզ համար բարեխոսում է, որպեսզի մենք կարողանանք այս ֆիզիկական կյանքի մեջ ունենալ այն զորությունը, որի միջոցով մենք կարող ենք մինչև վերջ դիմանալ ու հավիտենական կյանք ունենալ։ Անցյալ կիրակի օրը մենք սկսեցինք մի շատ կարևոր գաղափարի մասին, որն որ հնչում է այսպես՝ հոգևոր աճ։ Եվ մենք բոլորս պետք է գիտենանք, որ որպեսի մարդ սկսի հոգևոր աճել, նախ և առաջ նա պետք է վերսին ծնունդ վերապրի իր կյանքի մեջը, որպեսի հետո էլ կամաց կամաց հոգևորապես աճի։ Որովհետև երբ մեր Տեր Հիսուս Քրիստոսը այստեղ էր, օրերից մի օր ես ուզում եմ հիշեցնել, որովհետև մենք քանի կիրակի դրա մասին խոսում ենք, ասեց հետևալ այսպիսի խոսքերը. Հովանու 3-րդ գլուխ, 3-րդ համարը, Իոաննա 3-րդ գլավա, 3-րդ սիղ, ընդունում եմ ուշադիր լսեցեք. Հիսուսը պատասխանեց և ասեց նրան, Նիկոդիմոսին և բոլոր մեզի. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել»։ Ուրեմն մենք պետք է գիտենանք, որ ոչ միայն մտնելու, այլ նաև տեսնելու կարողություն չունի այն մարդը, որն որ վերստին ծնված չի։ Եվ ամեն մարդ, ով որ հասկանում է այս գաղափարը, նա պետք է հասկանա, որ ինքը պետք է վերստին ծնվի, որպեսզի կարողանա հավիտենական կյանք ունենա, բայց մինչև հավիտենական կյանք ունենալը, նա կարողանա այս կյանքի մեջ ապրելով չարի դեմ կռվելու և հաղթելու հնարավություն ունի։ Դրա համար մեզ շատ կարևոր է, սիրելի քույր եղբայրներ, սիրելի բարեկամներ, որ մենք հոգևորապես աճենք։ Չարը ոչ մի անգամ իր հնարքների մեջ չի պակսում, նա ամեն ինչ գործադրում է, որպեսի մարդ արարածին, որին կորցրել է ժամանակին, որը մարդը որն որ ազատվել է չարիցը ու Աստծո բանակի մեջ է մտել, որպեսի նա վերադարձնի այդ մարդուն և կարողանա վերադարձելով իր այն չարության մեջ վերջի վերջով իր այդ միասին հավետենական կորուստին տանի։ Եվ մենք բոլորս լավ գիտենք, որ դա հնարավոր է։ Եվ դրա համար, երբ որ մենք հասկանում ենք, որ վերստին ծնունդը անհրաժեշտ է, ոչ պակաս անհրաժեշտ է, որպեսզի մարդը վերստին ծնունդ վերապրելուց հետո կարողանա կամաց կամաց հոգևորապես աճել, որ կարողություն ունենա հակառակվելու և վերջի վերջով հավիտենական ուրախություն վայելելու։ Հիշում եք, մենք 3 կարևոր նշանների մասին խոսացինք, որն որ բացահայտում է հոգևոր աճը, և դրա համար մեզ շատ կարևոր է, որպեսզի մենք գիտենանք, որ քննենք մեր անձը։ Նախ և առաջ, ինչ որ մենք խոսացինք անցյալ կիրակի օրը, դա հետևյալն է, որ հոգևոր աճը դա իրականություն է և ամեն մեկի համար պետք է։ Ես անցյալ կիրակի օրը ասեցի, այսօր եմ ուզում եմ կրկնեմ, որ մեզանից յուրաքանչյուրը հասկանան, որ հոգևոր աճը միայն քարոզիչների և ծառայողների համար չի, այն մարդիկ, ովքեր խոսքով ծառայում են այստեղ, այլ ամեն մեկի համար։
որովհետև մենք ամեն անգամ երբ որ գալիս ենք այստեղ, քարոզներ ենք լսում, միասին ենք, ինչ որ մի ձևով ապահովություն ունենք, բայց վերջի վերջով մի փոքր ժամանակ հետո վերադառնում ենք այն աշխարհը, որն որ չարով լցված է, եւ այնտեղ մենք այնքան մեծ հարցակումներ ունենք չարի կողմից, որ եթե մենք հոգեվորապես չաճենք, մենք կարող ենք կուլ գնալ չարիցը։ Դրա համար ես հիշեցնում եմ այնտեղը, որ նոր Պետրոս Սարաքյանը մեզ գրել է մեզ համար Սուրբ Հոգով լցված առաջի Պետրոս 5-րդ գլուխ, ես կարդում եմ 5-ից 8 համարները, ներողություն 8-ից 9 համարները, 1 Պետրոս 5-ի գլավա 8-ից 9-ի սիխի, արդուն եղեք, հսկում արեք, որտեվ ձեր ոսող թշնամին, սատանան, գորոս արուցի պես ման է գալիս և որոնում է, թե որին կուլտա, որին, այսինքն սատանային, հակառակ կացեք հավատքով հաստատված, գիտենալով, որ ձեր եղբայրներն ու աշխարհի մեջ են, նույն չարչարանքն են քաշում։ Գիտեք, երբ որ մենք այս գաղափարը կարդում ենք, տեսնում ենք, Պետրոս Սարաքյանը մեզ հիշեցնում է, որ մենք պետք է չարին հակառակ կենանք, բայց հնարավոր չի չարին հակառակ կենալ, եթե մենք հոգեորապես չենք աճում։ Տեսեք ինչ ասում, որին հակառակ կացեք հավատքով հաստատված։ Եվ մարդը, երբ որ վերսին ծվում է, նա անպայման կամաց-կամաց սկսում է հոգևորապես աճել։ Եթե մարդը հոգևորապես չի աճում, նրա վերսին ծնվածը մեծ հարցական է։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ վերսին ծնունդը կարևոր է, որպեսզի մարդը հոգևորապես աճի։ Այսօր մենք խոսելու ենք ևս մի կարևոր նշանի մասին, որն որ հոգևոր աճի հետ է կախված, դա այն նշանն է, որն որ մարդու կյանքում է երևում է, որ ինքը իրականում հոգևորապես աճում է։ Բայց մինչև այդ ես ուզում եմ մի հատ կարևոր բան ասել, որ ամեն մեկս մտածելու բան ունենանք։ Երբ որ մենք նայում ենք մեկս մեկիս վրա, եւ դա շատ անգամ շատ մարդկանց կողմից կատարվում է, ցավոք սրտին մարդը ինքը իրան այնքան չի նայում, ինչքան դիմացի գտնվող մարդկանց, ու ամեն անգամ նայելով մարդը քննում է արտաքին վիճակից ելած, նայելով այս մարդը ինչ վիճակի մեջ է գտնում, ու դրանով ինքը եզրակացնում է այդ մարդը հոգևոր աճում է թե չէ, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ շատ անգամ արտաքինը խապուստիկ է, եւ երբ որ մարդը տեսնում է, որ մարդը գիտության մեջ աճում է, շատ անգամ այդ գիտության աճը չի ցույց տալի, որ նա հոգևորապես աճում է։ Նա հոգևոր հավատքի մեջ աճելու վիճակը անպայման չի, որ գիտության հետ կախված լինի։ Որտեւ հիշում եք անցյալ կիրագերը մենք խոսացինք, ու այսօր էլ ուզում եմ կարկնել, եթե մարդու մեջ գիտությունը աճում է ու հավատքի մեջ ինքը չի աճում, այսինքն միասին չեն աճում նրանք, վերջի վերջով մարդը գորոզանում է, ընկնում է գորոզության մեջ, եւ այդպիսի վիճակի մեջ գտնվելու մարդը շատ ցավալի վիճակի մեջ է ընկնում։ Ես ուզում եմ հիշեցնել մի տեղ, կարևոր տեղ, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, ինչ վտանգ է բերում մարդուն, երբ որ մարդը գիտության մեջ աճում է, բայց հավատքի մեջ ոչ, եւ ինչ վիճակի մեջ է գտնում այդպիսի մարդը։ Հակոբոս Սարաքյալը իր 4-րդ գլխի 6-րդ համարում այսպիսի խոսքեր է ասում, Յակոբը 4-րդ գլավա 6-րդ սիխ, բայց ավելի շնորհք է տալիս նրա համար, ասում է Աստված, անբարտավաններին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալի։ Մենք գիտենք, որ այսօր շնորհքով ենք փրկված, եւ մենք ամեն անգամ կարիք ունենք Աստվածանից այս շնորհած շնորհքը ունենալ մեր մեջ ու այդ շնորհքի մեջ աճել։ Բայց տեսեք Աստված ինչ է ասում։ Երբ որ մարդը գիտության մեջ աճում է, բայց հոգևոր աճ չի վերապրում իր կյանքի մեջ, այսինքն չի աճում հոգևորապես, այլ միայն գիտությունով է աճում, Աստված այդպիսի մարդկանց հակառակ է կենում։ Բայց երբ որ մարդը հոգևոր աճում է ու ինքը ունի այն կարևոր վիճակը, որն որ Աստված ուզում է, որպեսզի մեր մեջ ունենանք, ապա Աստված էլ ավելի շնորհք է տալի այդպիսի մարդուն, եւ մարդը զգում է Աստծո զորությունը իր վրա։ Դրա համար նորից եմ ասում, երբ որ մենք ուզում ենք իմանալ, թե հոգևոր աճում ենք թե չէ, ավելի քիչ նայենք ուրիշներին, ավելի նայենք մեզ, որովհետեւ այն ինչ որ կատարում է մարդու մեջը, գիտե միայն մարդ եւ Աստված։ Շատ անգամ ամեն ինչ, ինչ որ կատարում է մարդ, շատ բաները, ինչ որ կատարում է մարդու կյանքի մեջ, ծածկված է դիմացի գտնվող մարդկանցից, բայց մենք չենք կարող մեզանից ծածկել, առավել ևս, երբ որ մենք չենք կարող ծածկել Աստվածանից։ Ու դրա համար էլ այսօր մենք հոգևոր աճի նշանների 6 տեսակի
Գաղափարներ ենք, գաղափարներ պետք է քննարկենք, որպեսզի մենք տեսնանք իրականում, եթե մենք այսօր արդեն ապաշխարել ու մկրտվել ենք, ու մենք վկայում ենք, որ վերսին ծնված ենք, իրականում մեր կյանքի մեջ հոգևոր աճ կա թե չէ, եթե հոգևոր աճ չկա, շատ ցավալի վիճակ է այդ մարդու վիճակը, իսկ եթե հոգևոր աճ չկա, ուրեմն երանելի են։ Առաջինը, ինչ որ ամենակարևորներից մեկն է, որ ամեն մարդու մեջ պետք է ունենա, ովքեր ճիշտ էլ հոգևորապես աճում են, դա խոնարհության մեջ աճելն է։ Վազրաստանի սմիրենի։ Գիտեք, մենք գիտենք, որ այսօրվա դրությունով խոնարհության էտալոնը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եթե մենք ուզում ենք խոնարհություն սովորել, թե ինչ է դա նշանակում իրականությունում, մենք պետք է դիմենք միայն նրան։ Որտեղ օրերից մի օր, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը այստեղ այս երկրագնդի վրա գտնվում էր, մարդկանց մեջ քարոզելով այսպիսի երանելի խոսքեր ասեց. Մատթեոսի 11-րդ գլուխ 29-30 համարները։ Մատթեի 11-րդ գլուխը, մենք կարդում ենք 29-30 ստիխի։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ, ձեզ վրա արեք իմ լուծը, և ինձանից սովորեցեք, որովհետև ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, և իմ բեռը թեթև։ Գիտեք, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը իր մասին վկայում է, որ ինքը իրականում հեզ է և սրտով խոնար, մենք դա իմանում ենք Աստծո խոսքից ելած, կարդում ենք, տեսնում ենք, թե իր կյանքի մեջ ինքը Աստված լինելով, եւ ինչպես Պողոս Առաքյալ ասում է, Աստծուն հավասար լինելով հապշտակություն չհամարեց ցածրացնելու իրան ու մարդկային կերպարանքը ընդունելու, միևնույն ժամանակ ինքը այստեղ գտնվելով ինքը ուներ զորություն ու իշխանություն ուներ, բայց տեսեք, որ ինքը ոչ մի անգամ չբանացրեց իր իշխանությունը այնպես, ինչպես որ կարող էր բանացրել, և ամեն անգամ խոնարհությունով ապրելով այս կյանքի մեջ, մինչև իր կյանքի մեջը նա հավատարիմ մնաց Աստծուն, և վերջիվերջո մեզ օրինակ բերեց, որ այս կյանքի մեջ ապրելով մենք շատ կարիք ունենք խոնարհությանը, սիրելի քուրիղբայր։ Նորից եմ ասում, եթե խոնարհություն չկա, կգա գոռոզությունը, հպարտությունը, այն ամբարտավանությունը, որ քիչ առաջ մենք կարդացինք, որ գոռոզություն և հպարտություն է կոչվում, մարդուն կծում է։ Եվ շատ անգամ, երբ որ մարդը գիտության մեջ աճում է, և մարդը տարիների ընթացքում ապրում է այս ֆիզիկական կյանքի մեջ, ու ինքը ունի այսպիսի մի, ոնց որ ասում են, հպարտություն, այսպիսի մի մեծ իր կարծիք, որ այդ տարիների ընթացքում ես ապրում եմ, ունեմ երկար տարիների հավատքի մեջ գտնվելու վիճակ, Աստված մեզ զգուշացնում է, որ այդ վիճակը կարող է մեզ քցել, որպեսզի մենք չընկնենք, մենք պետք է անպայման աղոտ կանենք միշտ։ Խնդրենք Աստվածանից, Տեր, խնդրում եմ ինձ խոնարհություն տու։ Ես գիտեմ, որ մարդ եմ, ես կարող եմ գոռոզանալ, ոչ մեկս ապահովագրություն չունենք, որպեսզի չգոռոզանանք։ Առանձնապես, երբ որ մենք գիտենք, որ չարը քնած չի, և նա ինքը գորոզ լինելով ու ժամանակին ինքը անգնելով ամեն ինչ անում է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրին կցի, ու որպեսզի այդ բանը չեղնի, նորից եմ հիշեցնում ձեզ մի կարևոր բան. Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մենք կարող ենք ասել, մեր Տեր Հիսուս Քրիստոսը Աստված էր, դենա այնքան զորություն ուներ, որ կարող էր իրան այդպես պահել, բայց մենք ունենք նաև, բացի մեր Տեր Հիսուս Քրիստոսից, այն մարդիկ, որոնք որ ապրել են ժամանակին ու մեզ օրինակ են ծառայել, ու այդ մարդկանցից մեկը, որն որ մենք շատ շուտ հիշում ենք, մեր Պողոս եղբայրն է, որն որ ժամանակին ապրել է այս կյանքի մեջ, ունեցել է երկու տեսակի կյանք։ Առաջի կյանքը, երբ որ նա Փարիսեցի էր, նա Եբրայեցի էր, նա Բենյամինի ցեղից, ու ամեն ձևով ձգտում էր, որպեսզի այս հրեական օրենքը պահելով անառատ գտնվել մարդկանց առաջը, բայց դուք գիտեք, որ այդ մարդը վերապրեց ապաշխարություն և հասկացա, որ իրական հավատքը ոչ թե հրեական օրենքի մեջ է գտնվում, այլ Հիսուս Քրիստոսի մեջ, և այդպիսի մարդը, որն որ ուներ բավականին մեծ քանակության առավելություն, դուք գիտեք, հիշում եք, չէ, ինքը երկրորդ Կորինթացոց 12-րդ գլխի մեջ ստեղ գրված չունենք, բայց ես համոզված եմ, որ հիշում եք, որ ինքը ասեց, որ Աստված իրան հայտնությունների առավելություն է տվել։
Հայտնությունների առավելություն, այնքան բաները Աստված բաց արել Պողոս Արաքյալին, որ ինքը շատ հեշտ ու հանգիստ կարող էր գորոզանալ, հպարտանալ ու կարող էր իրան մեծ բանի տեղ դնել։ Բայց մենք գիտենք, որ մեր եղբայրը բավականին խոնար անձնավորություն էր եւ ուզում եմ մի տեղ կարդալ ձեզ համար, որպեսզի դուք հասկանաք ու ես էլ ձեզ հետ միասին, որ ինչքան կարեւոր է մարդու համար խոնարությունը, որպեսզի Աստված այդպիսի մարդուն ավելի ու ավելի բարձրացնի։ Եպեսազոտ 3-րդ գլուխ 8-րդ համարը։ Եփեսյանան 3-րդ գլավա 8-րդ սիղ։ Ինձ, ուշադիր լսեցեք, ամեն սուրբերի հետինին տրվեցավ այս շնորհքը, որ հեթանոսների մեջ ավետարանեմ Քրիստոսի անկննելի հարստությունը։ Տեսեք ինչ մեծ առավելություն մարդու համար ու ինչպես է ինքը իրան ներկայացնում։ Ասում է ինձ ամեն սուրբերից հետիններին։ Ես չեմ կարծում, որ ինքը այդպեսին էր, որովհետև ես տեսնում եմ, որ Աստված այնքան էր ողջունել այդ մարդուն, որ Աստվածաշնչի մեջ ամենաշատը, նոր կտակարանի մեջ ամենաշատ թղթերը Պողոս Արաքյալին են։ Բայց ինքը իրան համարում էր ամենահետին սուրբը, միևնույն ժամանակ հիշեցնելով, որ Աստված նրան տվել է շատ բան, որպեսզի նա ամբողջ աշխարհով մեկ ավետարանի այն ավետարանը, որն որ փրկության ավետարան է կոչվում։ Եթե մենք այսօր նույն ձևի վիճակի մեջ կգտնվենք, համոզված եմ, որ Աստված նույնպես կտա այն ուժը, կարողությունը, որ մենք ոչ միայն կարողանանք այս կյանքի մեջ դիմադրել, այլ նաև Աստծուն պիտանի լինելով ծառայել ու փառավորել ամենակարող Աստծուն։ Երկրորդ կարևոր բանը, առաջինը խոնարհությունն է, երկրորդը Քրիստոսի հանդեպ ունեցած հավատքի և սիրո մեջ աճելու հնարավորություն։ Գիտեք, մենք երբ որ նայում ենք մեր շուրջը գտնվող մարդկանց, այդ բանը շատ դժվար է հասկանալ, բայց մենք ինքներս արեք մեզ քննենք ու հիշենք մեր անցյալը։ Այն ժամանակ, երբ որ մենք նոր քայլեր ենք կատարում հավատքի մեջ, ու այսօր ամեն մեկը իր ժամանակի համեմատ, ով ինչքան ժամանակ է, կարող ենք արդյոք ասել, որ մենք Քրիստոսի հանդեպ հավատքն ու սերը ավելի է շատացել մեր կյանքի մեջ։ Շատ կարևոր է, գիտեք, որովհետև երբ որ մարդը մի տեղ է դոփում ու չի գնում առաջ, երբ որ նրա մեջ է Քրիստոսի հանդեպ հավատքն ու սերը, այլ նույն վիճակի մեջ է գտնում, ինչ որ առաջ էր գտնվում, բնական է, հասկանալի է ու դա պարզ է, դա տրամաբանական է, որ ոչ մի անգամ այդ մարդու մեջ հոգևոր աճ չի եղել։ Որովհետև մենք գիտենք, որ այս կյանքը, որն որ մենք ապրում ենք, շատ անգամ մեզ սյուրպրիզներ ա բերում։ Մենք գիտենք, որ ամենակարող Աստված ամեն ինչ կարող է անել, բայց շատ անգամ, երբ որ հիվանդությունները, նեղությունները, դժվարությունները մեր կյանքի մեջ գալիս է, ու ցավող սրտին, երբ որ մարդը ավելի է հոգևորապես աճում, ավելի շատ են այդ բաները գալիս մարդու կյանքի մեջ, մարդը եթե հոգևորապես ճաճի, նրա մեջ Քրիստոսի հավատքի և սիրո մեջ աճելը հնարավոր չի։ Նայեք, ինչ է ասում Պողոս Արաքյալը Կողոսացոց առաջի գլուխ 10-ից 11 համարը։ Նորից եմ ուզում հիշեցնել, մենք կարդում ենք այս խոսքերը, մենք ուրախանում ենք այս խոսքերի համար, բայց միևնույն ժամանակ մենք պետք է հիշենք, որ կարդալով ու ուրախանալով այս խոսքերի համար բավական չի միայն, որ կարողանանք մենք այդպես լինենք, մենք պետք է հասկանանք, որ այս ամենի մեջ մենք ինքներս կանք թե չէ։ Հիշեցնում եմ Կողոսացոց առաջի գլուխ 10-ից 11 համարը, Կալացյանն 1-րդ գլավա 10-ից 11 սթիխի։ Ուշադիր լսեցեք, որ դու գնաք ինչպես արժանի է Տիրոջը։ Մենք ապրում ենք այս կյանքի մեջ և մենք գնում ենք, բայց ինչպես ենք գնում, որ դու գնաք, գներեք, որ դու գնաք ինչպես արժանի է Տիրոջը, ամեն բանի մեջ հաճո լինելով նրան, ամեն բարի գործով պտղաբեր լինելով լինիք և աճեք Աստծո գիտության մեջ, ամեն զորությունով, զորացած իր փառքի զորության համեմատ, ամեն համբերության երևականության մեջ ուրախությունով։ Մի քիչ պարզ չի, գիտեք, և մի անգամ, երբ որ մարդը շատ ծանր վիճակի մեջ է գտնվում, դժվարությունները գալիս են ու գալիս են իր կյանքի մեջ, ու կարծես թե ծայր չկա, կարծես թե ելք չկա, մի քիչ դժվար է հասկանալ, որ ինչպես կարող եմ այս ծանր վիճակի մեջ ես ուրախանալ։ Բայց Պողոս Արաքյալը մեզ խորհուրդ է տալի, որ մենք երբ որ հոգևորապես աճում ենք, երբ որ մենք հասկանում ենք ուր ենք գնում, և այս կյանքը, որն որ մեզ պարգևած է, ժամանակավոր է, և ուշ թե շուտ նա պետք է վերջանա, ու մենք հասկանում ենք մեր անցյալ ապագան ինչ է սպասում մեզի,
Սիրալուքու եղբայր, ես համոզված եմ, որ այն մարդը, որ հոգևորապես աճում է, նա միշտ ուրախություն ունի։ Ուրախություն ունի չնայած, որ կարող է այս կյանքի մեջ դժվարությունները վերապրում։ Ուրախություն ունի, որովհետև ինքը գիտե, որ մի օր այս ամենը ինչ որ դժվարություն է կոչվում, ինչ որ նեղություն ու անխաղաղություն է կոչվում, մի օր պետք է վերջանա։ Բայց ոչ ամեն մարդու համար կվերջանա լավ։ Շատերի համար սա ցավալի վերջ կունենա։ Բայց այն մարդը, որն որ Քրիստոսին ընդունելով վերսին ծնունդ է վերապրել ու հոգևորապես աճում է, այդ մարդու համար անպայման կունենա այն երանելի վիճակը, որն որ կոչում է հավիտենական ուրախություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Ու այդ ուրախությունը, որն որ սկիզբ է արել ֆիզիկական կյանքի մեջ, չի վերջանա երբեք, բայց այդ ուրախությունը սկիզբ է առնում միայն և միայն այս կյանքի մեջ։ Ինչքանով Քրիստոսով լցվում ենք, այնքան ավելի հեշտ է դառնում պատերազմելու և այնքան հեշտ է դառնում ուրախություն ունենալու այն ամենի մեջ, ինչի մեջ որ Աստված թույլ է տալի մեզ գտնվելու։ Դրա համար եկեք քննենք, մենք Քրիստոսով, Քրիստոսի մեջ, Քրիստոսի սիրո և հավատքի մեջ աճում ենք, թե չէ։ Եթե դա կատարվում է մեր կյանքի մեջ, ուրեմն երանելի ենք։ Երրորդ կարևոր բանը, որի մասին մենք բավականին երկար ժամանակ խոսում ենք, դա սրբության մեջ աճելն է։ Հիշում եք, չէ՞, մենք խոսացինք սրբության երեք կարևոր գաղափարի մասին։ Սրբությունը դա մաքրության հետ է կախված, սրբությունը դա կախված է պատկանելության հետ և սրբությունը կախված է լուսավորության հետ։ Եվ մենք պետք է գիտենանք, որ այս երեք կարևոր վիճակը, որն որ կա ու Աստված մեզ իր խոսքի մեջ մեզ ներկայացնում է, այս երեք կարևոր վիճակի մեջ մենք պետք է աճենք։ Նախ եւ առաջ մենք պետք է ամեն անգամ լուսավորվենք։ Не только просвещаться, а освещаться. Այդ դա շատ կարևոր է, որպեսզի ամեն մեկը գիտենա, որ եթե ես գիտության մեջ աճում եմ, ես պետք է նաև լուսավորվեմ Աստվածանից, գիտենալով այն ճանապարհը, որն որ ինձ տանում է դեպի հավիտենական կյանք։ Ես պետք է հասկանամ, որ մաքրությունը, որն որ իմ կյանքի մեջ լինում է, որն որ սրբության հետ է կախված, սա ոչ թե առաջվա նման է, առաջա քայլերը, որ կատարում եմ, այլ իմ կյանքի մեջ մաքրությունը քանի գնում ավելի ուժեղանում է։ Եվ ես պետք է զգամ ավելի ու ավելի այն պատկանելությունը, որ ես այսօր պատկանում եմ ամենակարող Աստծուն Հիսուս Քրիստոսի դեմքով։ Առաջի Թեսաղոնիկեցի 4-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք 1 Թեսաղոնիկեցի 4-րդ գլուխ 3-5 սիխի։ Որտեւ սա է Աստծո կամքը։ Դայք մենք գիտենք, որ Աստծո կամքը ինչքան կարևոր է ու հենց սա է Աստծո կամքը։ Որովհետև սա է Աստծո կամքը, ձեր սրբությունը, որ դուք ետ կենաք պոռնկությունից, և ձեզանից ամեն մեկը գիտենա իր անոթը պահել սրբությամբ և պատվով, ոչ թե ցանկության գիրքովը, ինչպես հեթանոսներն են, որ Աստծուն չգիտեն։ Գիտեք, տեսեք ինչ կարևոր բան է։ Երբ որ մարդը անհավատ է և ապրում է այս աշխարհի մեջը, նա չի հասկանում ինչ է նշանակում իրական սրբությունը։ Դու գիտեք, շատ անգամ, երբ որ մարդը իր բարոյական կյանքով պարծենում է, ասում է, որ ես այսպիսին եմ, այնպիսին եմ, ինքը պարծենում է միայն այս աշխարհի բարոյական մակարդակով, բայց Աստծո բարոյականությունը շատ ավելի բարձր է։ Ու մենք պետք է հասկանանք, որ Աստված ոչ թե այս աշխարհի բարոյականությունով է մեզ առաջնորդում, այլ շատ ավելի բարձր։ Ու մենք պետք է հասկանանք, որ այն սրբություն, այն մաքրությունը, որն որ մեզանից պահանջվում է Աստվածանից, այդ մաքրությունը պետք է ըստ Աստծո խոսքի եղնի, և ոչ թե այնպես, ինչպես որ աշխարհն է մեզ թելադրում։ Ինչքանով ենք մենք ձգտում մեր անոթները, մեր մարմինները մաքուր պահել, ամեն մեկս գիտենք, և եթե մեր կյանքի մեջ մեր այս ձգտումը ունի հաջողություն, ուրեմն շնորհավորում եմ, մենք իրականում հոգևոր աճ ենք վերապրում մեր կյանքի մեջ։ Բայց գիտեք, որպեսի մենք կարողանանք այդ վիճակի մեջ գտնվել, շատ կարևոր է, որպեսի մենք կռվենք Աստծու զորությունով։ Իսկ Աստված, հիշում եք, անցյալ կիրակերը մենք խոսացինք դրա մասին, Աստված ոչ մի անգամ մարդուն հոգևոր աճ չի թույլ տալ լինելու, եթե ինքը
մարդը չի ուզում այդ վիճակի մեջ գտնվել։ Գիտեք, ոչ մի անգամ մեր կյանքի մեջ պետք է հիշենք, որ ոչ մի անգամ Աստված զորով ոչ մի բան չի տալի մարդուն։ Երբ որ նայում ես, մենք չենք կարող հասկանալ մեր ցանկությունները։ Երբ որ մենք դիմացի գտնվող մարդուն ենք նայում, շատ անգամ մեր ցանկություններն էլ մեզ համար մի քիչ տարօրինակ է թվում, բայց Աստված ամեն ինչ գիտե։ Ու գիտեք, երբ որ Աստված տեսնում է մեր մեջ ցանկությունը, որ մենք աճենք հոգեվորապես, ապա ինքը մեզ օգնում է ու մեզ աջակցում է, որպեսզի մենք կարողանանք ավելի ու ավելի հոգեվորապես աճել։ Ու դրա համար ինքը միջոցներ է տալի մեզին։ Ես ուզում եմ հիշեցնել մի կարևոր տեղ, որ անցյալ կիրակի էլ խոսացինք, ու այսօր էլ ուզում եմ հիշեցնել, Եփեսացուց 6-րդ գլուխ, 10-11 համարը։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Եփեսյանам 6-ը գլավա 10-ը յազին ստիսիխի։ Այսուհետև եղբայրներս, զորացեք Տերովը և նրա զորության կարողությունովը, և Աստծո պարազինությունը հակեք, որ կարող լինեք սատանայի հնակներին հակառակ կենալ։ Գիտեք, կարող է թեչե մարդը, ֆիզիկական մարդը առանց Աստծո զորության սատանայի հնակների դեմ կենալ։ Իհարկե ոչ, միայն և միայն Աստծո զորությունով։ Բայց ելի եմ ուզում հիշեցնել, այն ժամանակ, երբ որ Աստված տեսնում է, որ մարդու մեջ ցանկություն կա չարի դեմ կռվելու և հաղթելու։ Չորրորդ կարևոր բանը, որ մեզ պետք է անպայման մեր կյանքի մեջ պետք է ունենա, մեր մտքի զարգացումը, մեր մտքի մեջ աճելը։ Գիտեք, ամենամատչելի տեղը, որ սատանան կարող է օգտագործել մարդուն, դա մարդու միտքն է։ Գիտեք, ինչքան մեծ հարձակումներ է կատարում ամեն օր ու ամեն ժամ մարդու միտքը սատանայական գաղափարներով։ Դուք, ես եթե չասեմ, դուք ինքներդ գիտեք, ինչքան բաներ է գալի մարդու մտքի մեջ, որ մարդը, երբ որ նայում է այդ գաղափարները, հասկանում է, որ դա աստվածանից չի, սատանայից է։ Ու ինչքան հեշտ է մարդուն, որպեսզի մարդը ինքը այդ միտքը վերցնի ու իր սրտի մեջ դնի ու կիրառի իր կյանքի մեջ, եթե ինքը հոգևորապես չի աճում։ Հիշում եք, ես մի անգամ եմ ուզում հիշեցնել Անանիային ու Սապիրային, նրանք հավատացյալներ էին, նրանք եկեղեցու անդամ էին, բայց դուք գիտեք, հենց առաջին առաքյալներից հաստատված եկեղեցի էր, որտեղ որ մարդիկ առաքյալներն էին կարոզում, որոնք որ իրաց աչքով տեսել են Քրիստոսին, ու իրանք լսելով Աստծո խոսքը, լսելով այն երանելի կարոզները, որ Աստծո հոգով լցված առաքյալներն են կարոզում, դուք գիտեք ինչ արեցին նրանք։ Նրանք թույլ տվեցին, որ սատանան նրանց սրտի մեջ դնի այն, որ իրանք սուտ խոսան։ Ում սուտ խոսան։ Պետրոսին, որին այն ժամանակ խապեցին ու ասեցին, որ ամեն ինչը տվել ենք, ոչ, Պետրոս առաքյալը ասում է, դուք սուտ խոսացիք ոչ թե մարդուն, այլ Աստծուն։ Տեսեք, մարդը ինչ վիճակի մեջ է գտնվում, որ ինքը այսօր մեզանից յուրաքանչյուրը գիտե, որ եթե ես ստեմ ձեր դիմա, ձեր հանդեպ, դուք կարող է պատահի իմ սուտը չկարողանաք հասկանալ, բայց ես չեմ կարող ստել Աստծո առաջը, որտեղ Աստված ամեն ինչ գիտե։ Ու ցավոք ստին այն մարդը, որն որ հոգևորապես չի աճում, ինքը մինչև անգամ այդ կարևոր գաղափարը չգիտե, որ Աստծուն ստել հնարավոր չի։ Հա, մարդու խապեցիր, բայց Աստծուն ոչ կարող ես խապես, բայց մարդը համարձակություն ունի Աստծուն էլ խապի, որովհետև մի հատ մեծ ցավալի պատճառ ունի, ինքը հոգևորապես չի աճում։ Եթե ինքը հոգևորապես աճի, այդպիսի բան չի թույլ տա իր կյանքի մեջ։ Առաջի Կորինթացոց 2-րդ գլուխ 14-16 համարները։ Ես կարծում եմ, որ ամեն մեկս, ովքերոր կարդացել ենք, համոզված եմ, որ ովքերոր կարդացել ենք այս երանելի գաղափարները, մեզ համար ամեն անգամ հնարավորություն է տալի, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե ինչքանով նշանակալի է, որպեսզի մենք ունենանք մեր մտքի մեջ աճելու հնարավորություն։ Տեսեք ինչ է ասում Առաջի Կորինթացոց 2-րդ գլուխ 14-16 համարը։ Պերոյե Կարինֆենամ տարայա գլավա 14-16 սիխի։ Բայց շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որտեղ նրանք հիմարություն են նրա համար, և չի կարող էլ գիտենալ, որտեղ հոգևոր կերպով են քննվում։ Բայց հոգևոր մարդը ամեն բան քննում է, և ինքը ոչ հոգի չի քննվում, որտեղ ով գիտա սիրոջ միտքը, որ բան սովորեցնեն նրան, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Սիրելի քույր եղբայր, նայեք Պողոս առաքյալը ինչ է ասում։ Մենք Քրիստոսի միտքը ունենք, բայց ելի եմ ասում,
մենք չենք կարող Քրիստոսի միտք ունենալ, եթե հոգեորապես չաճենք։ Երկու տեղ եմ ուզում հիշեցնել Աստծո խոսքիցը, որտեղ որ մարդիկ, հավատացյալ մարդիկ, կարող են ընկնել այսպիսի ցավալի վիճակի մեջ։ Առաջի տեղը, որ Պողոս Արաքյալը ներկայացնում է, իր ազգի համար է ներկայացնում։ Երբ որ մարդիկ ապրելով այս ֆիզիկական կյանքի մեջ, իրանք ունեին Աստծո զորությունը, կարծես թե ունեին Աստծո զորությունը, իրանք Աստծո ժողովուրդ էին կոչվում, բայց երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ այս կյանքի մեջ, ու մարդկանց առաջը ցույց տվեց այն զորությունը, որ Աստվածանից էր, միևնույն է, նրանք չհավատացին, ու ոչ միայն չհավատացին, այլ փառքի իշխանին խաչեցին։ Երկրորդ Կորինթացոց, առաջի տեղը, որ ուզում եմ կարդալ, Երկրորդ Կորինթացոց 3-րդ գլուխ 14 համարն է։ Երկրորդ Կորինթացոց 3-րդ գլուխ 14 համարը, Տարոյ Կորինֆինեն 3-ի գլավա 14-ի սիխ։ Բայց նրանց միտքը կուրացավ, որ մինչև այս օրվա օրը այն քողը մնում է 5 կտակարանի կարդացմունքի վրա վեր չառնված, որտեղ Քրիստոսով խապանվում է։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք հրեաների մասին, հարց են առնում, չի որ հրեաները, մենակ հրեաներն են այդպիսին։ Մեզանից յուրաքանչյուրը, որոնք որ ապրել են այս կյանքի մեջ առաջ, երբ որ մենք դեռ ճշմարտությունը չգիտեինք, հիշում եք, չէ, մենք մեզ համարում ենք քրիստոնյաներ, ապրում ենք այս ֆիզիկական կյանքի մեջ, ու մենք համոզված ենք, մենք քրիստոնյաներ ենք, բայց այն քողը, որն որ հրեաների վրա կար, այդ նույն քողը մեզ վրա էր։ Եվ տեսեք ինչ է ասում Պողոս Արաքյալը, ասում է, այդ քողը հնարավոր է խափանել միայն Քրիստոսով։ Երբ որ մենք Քրիստոսի մեջ աճում ենք, հոգևորապես աճ ենք վերապրում, այդ քողը մեզանից վերանում է, ու մենք սկսում ենք տեսնել այն իրականությունը, որ երկու տեսակի է կյանքի մեջ, այն ֆիզիկական իրականությունը, որ բոլոր մարդկությունը տեսնում է, և այն հոգևոր իրականությունը, որ կարող է տեսնել այն մարդը, ովքեր որ վերսին ծված հոգևոր աճ են վերապրում։ Հիմի հարց է առաջանում, երբ որ մենք այս կյանքի մեջ ապրում ենք, կապ չունի դու ապաշխարհել մկրտվել ես, թե չէ, ինչ որ մի ժամանակ, նայի քո մեջ, ես էլ իմ մեջը նայեմ, այդ քողը կա, թե չէ իմ մեջ, որտեղ քանի դեռ այդ քողը կա, ինչքան որ ուզում ես գիրք կարդա, Աստծո խոսքը կարդա, ինչքան ուզում ես քարոզներ լսի, ինչպիսի քարոզիչներ ուզում ես լսի, միևնույն է, դու ոչինչ չես կարողանա հասկանաս, քանի որ քանի դեռ այդ քողը կա, քեզ խանգարում է, ինձ խանգարում է, եթե իմ կյանքի մեջ կա, այդ բանը քողը խանգարում է, որպեսզի ես հոգևորապես աճեմ ու կարողանամ ճիշտ վիճակի մեջ գտնվել։ Մենք միայն Քրիստոսով կարող ենք ազատվել այդ քողիցը և կարողանանք այս կյանքի մեջ ուրախություն ունենալ։ Հինգերորդ և նախավերջի բանն է, որն ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ շատ նույնպես կարևոր է ու շատ դժվար է, դա մեր շուրջը գտնվող մարդկանց հանդեպ սիրո մեջ աճելն է։ Գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը պարզ մեզ հիշեցնում է, որ այն մարդը, որն որ իր եղբորը չի սիրում, նա չի կարող Աստծո զավակ կոչվել։ Հովանու ավետարան ու Հովանու թղթերը մեզ պարզ հիշեցնում է, դուք կարծացեք այս երկու, այս մի քանի գրքերը, որն որ Աստված մեզ պարգևել է, թե Հովանու ավետարանը, թե Հովանու թղթերը, այնտեղ ամեն ձևով Աստված բազմաթիվ անգամ հիշեցնում է, որ մենք պետք է սիրենք մեր շուրջը գտնվող մարդկանց։ Եվ ես նորից եմ հիշեցնում, դա շատ դժվար բան է, դա շատ անգամ անկարելի է մարդու համար, որն որ հոգևորապես չի աճում։ Ինչպես կարող եմ սիրել մի մարդուն, որն որ ամեն անգամ ամեն ինչ անում է, որպեսի չարը բացահայտի իր կյանքի մեջ, ու այն էլ շատ անգամ, երբ որ մենք տեսնում ենք, որ մեր հանդեպ կա այդ չարությունը, ու Աստված մեզի ասում է, որ դու պետք է սիրես նրան, և ոչ միայն սիրես, այլ սիրո մեջ պետք է աճես։ Ինչքան դժվար է, գիտեք, բայց միևնույն ժամանակ ինչքան երանելի է մարդը, որն որ Աստծո սիրո մեջ աճելով նաև աճում է մարդկանց հանդեպ ունեցած սիրո մեջ։ Այո, մենք անկատարյալ մարդիկ ենք, ինչպես ես, այնպես էլ դուք։ Ես միշտ ասել եմ, որ եթե դուք սպասում եք ինձանից միայն լավը, ես կարող եմ ասեմ, դուք կարող եք շատ մեծ շփոթության մեջ ընկնել, որտեղ ես էլ եմ մարդ, ինչպես ամեն մեկը,
ու յուրաքանչյուրը ով էլ լինի այս կյանքի մեջ, ինչքան էլ նա բարձր աստիճանի հավատացյալ կոչվի իր կյանքի մեջ, ինքը մնում է մարդ։ Եվ շատ անգամ կարող է ինչ-որ վատ բան եղնի, որ դուք գիտեք, այն մի հասարակ բան ինչքան կարող է մեծ վնաս բերի մարդու ռեպուտացիայի վրա։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ սովորցնում է։ Գիտեք, մենք երբ որ ուզում ենք սիրել սովորելը, միայն է միայն պետք է դիմենք նրան։ Միայն նա կարող է մեզ սովորցնել, ինչպես կարելի է սիրել այն մարդկանց, որոնք որ արժանի չեն սիրելու։ Հովանու ավետարանի մեջ ես շատ տեղեր եմ կարդացել, բայց մենք ժամանակ չունենք ամեն ինչ կարդալու, ես ուղղակի մի տեղ եմ ուզում կարդալ, որտեղ որ ինքան ուժեղ բացահայտում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերը այն մարդկանց հանդեպ, որոնք որ քիչ հետո պետք է նրանց դավաճանեին, նրանցից փախնեին, նրանց ուրանային, նրան ուրանային, ու ինչ արեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Հովանու ավետարանում առաջի 13-րդ գլխի առաջի համարում, խնդրում եմ ուշադրել սեցեք, Իոաննա 13-րդ գլավա 1-րդ ստիկ, զատիկի տոնից առաջ Հիսուսը գիտաց, որ իր ժամը հասել է, որ այս աշխարից փոխվի դեպի Հայրը, իրաններին, որ այս աշխարում են սիրեց և մինչև վերջ սիրեց։ Ովքեր էին այդ իրանները, որին Քրիստոս սիրեց։ Գիտեք, մենք շատ անգամ մարդու հանդեպ հայացքներ ունենք, իհարկե վատ հայացքների հարցը վատ հայացքներին է կախված, դեռ չգիտենալով այդ մարդուն, ուղղակի նրա մասին իմանալով, նրան ճանաչելով ինչ-որ մի ձևով, միշտ սպասում ենք այդ մարդուց վատություն։ Ու երբ որ այդպիսի մարդու հանդեպ այդպիսի վիճակ ունենք, բնական է մենք չենք կարող այդ մարդուն սիրել։ Ամեն անգամ սպասելով մարդուց ինչ-որ վատ բան, մարդուն, մենք պետք է ամեն անգամ ձգտենք հեռու կենալ այդ մարդուց, էլից սիրո մասին է խոսքը։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը գիտեր, որ Հուդան պետք է նրան դավաճաներ, ծախեր, սենց ասենք, 30 արծաթով։ Պետրոս Առաքյալը պետք է 3 անգամ ուրանալ, ու էլ ինչպեսի ուրացում, անեսկով ու երդումով պետք է ուրանար։ Բայց ինքը հիշում եք ինչ արեց, և Հուդայի, և Պետրոսի, և մյուսների ոտքերը լվացրեց։ Ու ինքը ասեց, դուք ինձ Տեր եք ասում, ճիշտ եք անում, ես իրականում Տեր եմ, ինչ որ ես արեցի, դուք էլ արեք։ Բայց հարցը գիտեք ոտների ֆիզիկական լվացնելու մասին չի, այն ժամանակ դրա կարիքը կար, այսօր մենք չունենք կարիքը, բայց այն, որ սիրենք իրար այնպես, ինչպես Տերը սիրեց, այս սա է կարևորը, որպեսզի մենք մեր կյանքի մեջ ունենալով կարողանանք ճիշտ վիճակի մեջ գտնվել։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը սիրեց մատկությանը, երբ որ մատկությունը թշնամությամբ են վարված նրա հանդեպ։ Ես մի տեղ եմ ուզում կարդալ, որպեսզի ամեն մեկս մտածելու բան ունենանք։ Հայտնի տեղ է, բոլորը շատ անգամ հիշել են, գիտենք, հիշում ենք այդ տեղը շատ լավ։ Ռոմեացուց 5-րդ գլուխ 8-րդ համարը, Ռիմլենը 5-րդ գլավա 8-րդ ստիխ, բայց Աստված հատնեց իր սերը դեպի մեզ, խնդրում եմ ուշադիր լսեցեք, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, ես կարող եմ ես մեղավորի տեղը գրել թշնամի, և համոզված եմ, որ դա ճիշտ կեղնի, Քրիստոս մեզ համար մեռավ։ Երբ որ մենք դեռ թշնամի ենք ասում, երբ որ մենք Աստծո անունին փախարակում էինք, եսի բաներ էինք ասում, որոնք շատ անգամ այսօր հիշելով ամաչում ենք, այն ժամանակ Քրիստոսը մեզ համար արդեն մեռած էր, ու հարություն էր արել, ու համբարձվել էր եկինք, ու այն ժամանակ Քրիստոսի զորությունով մենք դերսին ծնվեցինք, ու այսօր հավիտենական կյանք ունենք, նրա շնորհքով ունենք հավիտենական կյանք։ Ու երբ որ մենք այսօր ապրում ենք այս կյանքի մեջ, ու Տերը ասում է, որ միայն այդ նշաններից մեկը, որոնք մենք պետք է ունենանք, մենք պետք է իրար սիրենք, սիրելի քույր եղբայր, արեք նայենք մեր կյանքի մեջ ու մեր շուրջը գտնվող մարդկանց, նախ և առաջ այստեղ գտնվող մարդկանց, ու նայենք ու ասենք, իրականում մենք սիրում ենք իրար, թե չէ։ 6-րդ և վերջին, երբ որ ասում եմ 6 և վերջին, դա չի նշանակում, որ դա է վերջ, մենք էլի շատ բան կարող ենք ասել, բայց քանի որ ժամանակը կարճ է և շատ երկար հնարավոր չի խոսալ, դրա համար մենք այսանով կսահմանապակվենք, աճել մարդկանց ավետարանը, հավատարանելու Հիսուս Քրիստոսի ավետարանը, դրա մեջ աճելը շատ կարևոր է,
հոգևոր աճող մարդը, հոգևորապես աճող մարդը, աճում է նաև այս կարևոր վիճակի մեջ, որն որ կոչվում է ավետարան քարոզելը։ Գիտեք, երբ որ մարդը նորահավատ է ու նոր-նոր է սկսել իր քայլերը, շատ անգամ ամաչում է, որտեղ նրա մեջ դեր այն զորությունը չկա Քրիստոսի, որն որ հոգևոր աճող մարդկանց մեջ լինում է։ Բայց երբ որ մարդը հոգևորապես աճում է, նրա մեջ ցանկությունը, փափագը Քրիստոսի ավետարան քարոզելը ավելի ու ավելի ուժեղանում է։ Նա ոչ թե ուղղակի չի կարող կամ կարողություն չունի, նա չի կարող չքարոզել։ Շատ անգամ մարդը արդարանում է, ասում է, ես առիթ չունեցա քարոզելու։ Իսկ ու մեջ է կա ցանկություն քարոզելու։ Առիթը մեկ է, առիթ տվողը Աստված է, ու Աստված ամենագամ կտա առիթը։ Մնում է մի բան, եթե իմ մեջ ցանկություն չկա, որտեղից պետք է Աստված տա առիթ, որ ես քարոզեմ։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-10 համարները։ Ես խնդրում եմ ուշադիր լսեցեք, որովհետև գիտեք ինչն է ամենակարևորը։ Եթե ես ինքս չեմ գտնվում այն երանելի վիճակի մեջ, որն որ կոչվում է հոգևոր աճելու ու Քրիստոսի մասին, Քրիստոսի գաղափարների մասին աճելու մեջը, ինչպես կարող եմ ես մի բան անել, որն որ իմ մեջը դեռ չկա այդ բանը։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-10 համարը, 1 Պետրա 2 գլավա 9-10 սիխի։ Այս գաղափարները, որն որ Աստված մեզի տվել է, մեզ նորից մտածելու բանա տալի, որպեսզի մենք կարողանանք մտածենք։ Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, ունեք այս ամեն տիտղոսները, որ մարդուն տրված է, ինչի համար է տված, որ ձեզ խավարից կանչեց իր ներողություն, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ, որ դուք ժամանակով ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդ եք, որ ողորմված չէիք, բայց հիմա ողորմված եք։ Գիտեք, նայեք ինչ հետաքրքիր բան է, երբ որ Աստված այս երանելի տիտղոսները մարդուն ասում է, որ դու ես, ես, մի շատ կարևոր բան կա, որ մարդուն, այ մենք ուրախացնում ենք, չէ՞, որ մենք Աստծո սեփական ժողովուրդ ենք, մենք ընտրված ազգ ենք, քահանայական թագավորություն, բայց միևնույն ժամանակ տեսեք Աստված ինչ է ասում։ Աստված ասում է, որ դու կանչված եք այդ տիտղոսները ստանալու, որպեսզի դու կարոզեք Քրիստոսի առաքինությունները։ Այն, ինչ որ Քրիստոսը արեց, որ քո կյանքի մեջ արդեն պետք է լինի, որովհետև դու վկայում ես, որ դու արդեն վերստին ծնված մարդ ես, դու փրկված մարդ ես, քո կյանքի մեջ պետք է լինի, դու արդյոք չունես այդ ցանկությունը, որպեսզի այն մարդիկ, որոնք որ քո շուրջը գտնվում են, նրանց է քարոզես ու նրանց է հիշեցնես, որ կա փրկություն, բայց կա հավիտենական կորուստ, ու միակ փրկությունը, որն որ մարդը կարող է ստանալ, դա Հիսուս Քրիստոսի ավետարանը ընդունելն է ու նրա ավետարանի միջոցով անգնալն է։ Եթե մենք մեր բերանին զմեկա ենք դրել ու ոչ մի անգամ չենք ուզում մարդկանց քարոզել, պատճառը տարբեր են, ամաչում ենք, հետո կարող են ինչ մտածեն մեր մասին, հետո մեկ էլ վերջի շատ անգամ մարդը ասում է, ես դա այնքան տկար եմ, որ չեմ կարող ինչ-որ մի բան ասել։ Հիշեցնում եմ, սիրելի քույր եղբայրներ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ընտրում էր իր համար առաքյալներ, որը պետք է շարունակեին իրագործը այս ֆիզիկական կյանքի մեջ տեսանելի ձևով, նա չգնաց փարիսեցիների և դպիրների մեջ ընտրեց։ Ընդեղ եք այն մարդիկ, գիտեք, որոնք որ հավատքով մարդիկ էին, որոնք որ ունեին ձգտում, դու գիտեք Նիկոդիմոսի մասին, գիտեք Հովսեփի մասին, որոնք որ փարիսեցիներ էին, բայց միևնույն ժամանակ ունեին այդ հավատքը Քրիստոսի հանդեպ, բայց ինքը գնաց ընտրեց ձկնոցներից և մաքսավորներից, ու ընդեղից մարդիկ վերցրեց, որոնք որ տկար են գիտությունով, բայց նրանց դարձրեց այս երկրագնդի վրա ամենաիմաստուն մարդիկ, որոնց միջոցով մինչև առ այսօր ավետարան է քարոզվում։ Այն ավետարանը, որի միջոցով մենք փրկություն ստացանք, ու այն ավետարանը, որի միջոցով մենք ձգտում ենք մեր փրկությունը պահպանել։ Եթե Աստված Պետրոսին, Հակոբոսին և մյուսներին, որոնք որ ձուկ բռնելուց բացի ոչինչ չգիտեին, տվեց այդքան իմաստություն, միթե ինձ և քեզ չի տա,
եթե մենք խնդրենք Աստվածանից, եթե մենք համոզված լինենք, որ Աստված է տալիս զորությունը, եւ ոչ թե մենք ինքներս ենք այդքան խելացի, որ կարող ենք այս կամ այն բանը անել. Բայց ցավոք սրտին, երբ որ մենք նմանվում ենք այն աշակերտներին, որոնք որ ժամանակին տեսան, թե ինչպես Քրիստոսին խաչեցին, եւ հետո էլ վկայություն ստացան, որ Քրիստոսը հարություն է արել, բայց չհավատացին, մենք շատ անգամ այդ աշակերտների նման ծածկված վիճակի մեջ գտնվում ենք ու մտածում ենք, որ այ ավելի լավ գտնվեմ, ասենք հեռու գտնվեմ, կասեմ մարդկանց մեջ մտնեմ, հնարավոր է խայտարակ եղնեմ, կամ թե չէ մարդկանց կողմից խայտարակվեմ։ Մարկոսի ավետարանում այսպեսի մի դրվագ է գրված. Դուք գիտեք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ այս երկրագնդի վրա գտնվում էր, մեռավ, հետո հարություն առավ, ինքը 40 օր այստեղ էր գտնվում, եւ ինչպես աստվածաբաններից շատերը ասում են, մոտ 10 անգամ իր աշակերտների հայտնվեց եւ նրանց խարոզում էր ավետարանը, պատրաստում էր նրանց այն մեծ միսիայի համար, որը պետք է իրանք ունենային, եւ այն Մարկոսի ավետարանը տեսեք ինչ է ասում։ Մարկոս 16-րդ գլուխ 14-16 համարը, Մարկը 16-ը գլավա 14-ի 16-ի սիխին։ Վերջը, երբ որ այն 11-ի սեղան էին նստած, նրանց երևեցավ եւ նրանց անհավատությունը եւ քարասրտությունը հանդիմանեց, որ չհավատացին նրան, որ նրան տեսել էին հարություն առած, եւ նրանց ասեց. Գնացեք, բոլոր աշխարհը ավետարան քարոզեցեք, ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեցավ կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Սիրելի քույր եղբայր, այսօրվա այս խոսքը, որ նոր իմը չի, դուք գիտեք, ասու խոսքն է, որ նոր մենք կարդում ենք, այս խոսքը թող ամեն մեկի սթափեցնի, ինչպես աշակերտներին սթափեցրեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը, որից հետո իրանք, դուք գիտեք, ինչ մեծ գործ կատարեցին ու ամբողջ աշխարհը ավետարանով լցրեցին, այնպես էլ մեզանից յուրաքանչյուրը։ Մենք պետք է գիտենանք, որ եթե մենք վերստին ծնված չենք, մենք հավիտենական կյանք չենք մտնի, եթե մենք վերստին ծնված ենք, մենք անպայման պետք է հոգևոր աճ վերապրենք, ու եթե մենք հոգևոր աճ ենք վերապրում մեր կյանքի մեջ, գոնե այս 6 բաները, ինչ որ մենք խոսացինք, այդ բաները մեր կյանքի մեջ պետք է լինի, ու դրանք պետք է նորից եւ նորից աճեն մեր կյանքի մեջ, որ մենք կարողանանք ունակություն ունենալ չարի դեմ կռվելու եւ անպայման հաղթելու, որովհետեւ մեր այսօրվա պատերազմը ոչ թե մեր զորությունով է լինում, այլ ամենակարող Աստծո զորությունով, որն որ մեզ պարգևել է, որպեսզի նրա միջոցով մենք կարողանանք կռվել, հաղթել ու ուրախությունով մտնել հավիտենական կյանք։ Կաթե չի այդ նշանները մեր մեջը, թող ամեն մեկը մտածի, ու եթե չկա, այսօր էլի ժամանակ կա աղոտ կանելու, խնդրելու Աստվածանից, Տեր, դու գիտես, որ ես ապաշխարած մկրտված մարդ եմ, դու գիտես, որ ես երկար տարիների հավատքի մեջ եմ գտնվում ու եկեղեցի եմ հաճախում, բայց դու գիտես իմ տկարությունը, որ ես շատ բաների մեջ չեմ կարող ինձ իմ վրա պարծենալու, ասել, որ ես այս կամ այն մարդն եմ, բայց ես գիտեմ, որ քեզանից ամեն ինչ կախված է, դու կարող ես անել ամեն ինչ, եւ դու կարող ես ինձ զորացնել, որպեսզի ես կարողանամ հոգեորապես աճելով ոչ միայն ասել, որ ես հոգեոր աճում եմ, այլ բացահայտորեն ցույց տալ, որ իրականում իմ մեջ այդ պրոցեսը, այդ գործընթացը կատարվում է, եւ ես հոգեոր աճելով ունակություն ունեմ կռվելու եւ հաղթելու։ Տերը թող բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից, ամին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոթք անենք, խնդրենք Աստվածանից։ Գիտեք, հավատքով խնդրելը միշտ բերում է հաջողություն մարդու կյանքի մեջ։ Երբ որ մարդը աղոթք է անում ու խնդրում է, ասում է, ով Աստված, ես դրա կարիք ունեմ, ու ես գիտեմ, որ դա միայն քո մոտն է, դու կարող ես տաս ինձի, Աստված նայում է ոչ թե մեր խոսքերին, գեղեցիկ դասավորված ու ամեն ձևով պարզ Աստված խոսքերին, այլ նայում է մեր սրտերին։ Իրականում ես ուզում եմ, թե չէ, դա ունենալ իմ մեջը, թե դա ուղղակի խոսքեր են, որոնք գեղեցիկ խոսքեր են, որ ես ամեն անգամ ցուցադրական ասում եմ մարդկանց մեջը, եթե դա կա իմ սրտի մեջը, համոզված եմ, որ Աստված անպայման կտա, եւ մենք հոգեորապես կաճենք, եւ մենք կունենանք այն ունակությունը, որ կռվելով հաղթենք չարին ու ուրախություն մտնենք, հավիտենական ուրախություն, որն երբեք չի վերջանա։ Աղոթք անենք։ Սիրելի Հայր, շնորհակալ ենք նորից եւ նորից քո ողորմությունների համար, շնորհակալ ենք քո մեծ սիրո համար, որ դու
ամեն անգամ մեզ հիշեցնում ես Տեր, նախ եւ առաջ մենք ով ենք, եւ հետո էլ Տեր հիշեցնում ես մեր վիճակը Տեր, որպեսզի մենք քննելով մեր անձը հասկանանք իրականությունը, այն իրականությունը, որ շատ անգամ մենք ուշադրություն չենք դարձնում, երբ որ ապրում ենք այս ֆիզիկական կյանքի մեջ, բայց դու ամեն անգամ հիշեցնում ես Տեր, զգուշացնում ես, ամեն ձևով մեզ արթնացնում ես Տեր, որպեսզի մենք հասկանանք, որ այս ֆիզիկական կյանքով չի վերջանում ամեն ինչ, այլ կա երկնքի արքայություն, կա հավիտենական կյանք, ու այդ հավիտենական կյանքը քեզանից է կախված Տեր, թե մենք կմտնենք թե չէ։ Ու մենք էլ գիտենք, որ միայն դու չես, որ կա, միայն դու ամենքին էլ ուզում ես, որպեսզի ամենքին էլ փրկություն ստանան, բայց ինչքանով մարդը ինքն է ուզում այդ փրկությունը, ու ինչքանով ինքը ջանք է անում, որպեսզի այդ փրկության մեջ աճի, ու կարողանա հաստատ մնա այս ֆիզիկական կյանքի մեջ, որ չկորցնի այն ուրախությունը, որ դու պարգևել ես մեզանից յուրականչյուրին ձրի, ու կպարգևես այն մարդկանց, ովքեր որ վերջի վերջով կհասկանան իրենց դժվար վիճակը ու կդառնան դեպի քեզ, խնդրում աղաչում ենք Տեր, օգնի մեզի, օգնի, որ մենք կարողանանք գիտակցել ու մեր կյանքով ապացուցել Տեր, որ մենք իրականում քո զավակները լինելով վերեսին ծնված ենք հավիտենական կյանք ժառանգելու, ու այդ վերեսին ծնված լինելու ժամանակ մենք ամեն անգամ հոգևորապես աճելով կարողանում ենք ունակություն ունենալ կարվելու և հաղթելու այն մեն միակ թշնամուն, որն որ կոչվում է Սատանա, որն որ կոչվում է չար, որի գործողությունը ամեն անգամ կա մեր կյանքի մեջ, մեր կյանքի վրա, բայց մենք գիտենք, մենք ունենք քո զորությունը Տեր, շնորհակալ ենք ամեն ինչի համար, ու փառք ենք տալի քեզ, որ դու եւ միայն դու ես, որ արժանի ես փառքի, պատվի, եկրապակության, այս ամենը խնդրում ենք քեզանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։